Yarabın annyeonghaseyo. Ողջույն, այսօր մենք միասին կսովորենք ամենահասարակ եւ հեշտ բառերը, որոնք սովորաբար շատ հանդիպող եւ պետքական բառեր են։ Եվ վստահ եմ, դրանք գրեթե բոլորը ձեզ ծանոթ կլինեն, դուք հաստատ լսած կլինեք թե դորամաների միջից, թե K-pop երաժշտության միջից։ Դե ինչ, գնացինք։ Առաջին բառը annyeonghaseyo, բարև ձեզ։ Annyeonghaseyo. Հաջորդ բառը, որ կսովորենք, հաջողությունն է։ Ուրեմն կորեացիները ունեն հաջողության երկու տարբերակ. Լավ մնացեք կամ լավ գնացեք։ Annyeonghi geshipsyo, annyeonghi geseyo. Լավ մնացեք։ Annyeonghi geshipsyon պաշտոնական եւ քաղաքավարի ոչն է, իսկ annyeonghi geseyon ոչ պաշտոնական քաղաքավարի ոչը։ Եվ երկրորդ տարբերակը՝ լավ գնացեք, երբ ասում ենք գնացող մարդուն։ Հետևյալ տարբերակն է. Annyeonghi geshipsyo, annyeonghi geseyo. Annyeonghi geshipsyo պաշտոնական եւ քաղաքավարի ոչ, annyeonghi geseyo ոչ պաշտոնական քաղաքավարի ոչ։ Իսկ հիմա սովորենք, թե ինչպես ասել պարզապես բարև։ Ռուսերեն լեզվով ասած՝ «Պրիվետ», որը որ մենք հայերը շատ ենք օգտագործում։ Դա կլինի հետևյալ կերպ։ Պարզապես «Annyeong», բայց իրականում այս բառը ունի երկու նշանակություն՝ բարև և հաջող։ Իհարկե ոչ պաշտոնական։ Մեր ռուսերեն լեզվով ասած՝ «Պրիվետ» և «Պակա»։ Հաջորդ բառը մեզ մոտ էլի շատ օգտագործվող և շատ պետքական շնորհակալություն բառն է. Կամսահամնիդա, կումապսինիդա։ Կամսահամնիդա, կումապսինիդա։ Այս երկու տարբերակն են պաշտոնական քաղաքավարի ոչին են պատկանում։ Իսկ ոչ պաշտոնական քաղաքավարի ոչով շնորհակալությունը կլինի հետևյալ կերպ. Կումաոյո, կամսահեյո։ Կումաոյո, կամսահեյո։ Իսկ հիմա սովորենք ներեցեք բառը։ Շիլլեհամնիդա, շիլլեհամնիդա։ Այս բառը օգտագործվում է պաշտոնական քաղաքավարի ոչով։ Իսկ հիմա սովորենք ներողություն բառը։ Չեսոնհամնիդա, միանհամնիդա։ Չեսոնհամնիդա, միանհամնիդա։ Երկու տարբերակ ներողություն բառի համար։ Այս երկու տարբերակն են պաշտոնական քաղաքավարի ոչն։ Իսկ ոչ պաշտոնական քաղաքավարի ոչով ունենք նաև երկու տարբերակ։ Չեսունիո, միանիո։ Չեսունիո, միանիո։ Ոչ պաշտոնական քաղաքավարի ոչ։ Երբ մենք դիմացինս ուտում ենք ինչ-որ բան, ապա ասում ենք հետևյալ արտահայտությունը։ Ութաքամնիդա, ութաքեյո։ Ութաքամնիդա, ութաքեյո։ Ութաքամնիդա, պաշտոնական քաղաքավարի ոչ, ութաքեյո, ոչ պաշտոնական քաղաքավարի ոչ։ Եթե ինչ-որ մեկը մեզանից հայտնում է շնորհակալություն և մենք ցանկանում ենք ասել «խնդրեմ», ապա դա կասենք հետևյալ կերպ. Թոմմանեո, թոմմանեո։ Իսկ եթե ինչ-որ մեկը մեզանից ներողություն է խնդրում և մենք ցանկանում ենք ասել «ոչ մի խնդիր, ամեն ինչ կարգին է», ապա կասենք հետևյալ կերպ. Քենցան սմնիդա, պաշտոնական քաղաքավարի ձև, քենցանեո, ոչ պաշտոնական քաղաքավարի ձև։ Քենցան սմնիդա, քենցանեո։ Իսկ հիմա սովորենք եւս մեկ բառ, որը նույնպես շատ է օգտագործվում կորեացիների կողմից եւ ինքը շատ լավ բառ է, չնայած որ մեր հայկական արտահայտությունների մեջ մենք չունենք նմանատիպ ինչ-որ բառ։ Հետևյալ բառն է՝ սուգոյաշո սմնիդա, սուգոյեսեյո։ Սուգոյաշո սմնիդա, պաշտոնական քաղաքավարի ձև, սուգոյեսեյո, ոչ պաշտոնական քաղաքավարի ձև, որը թարգմանվում է «լավ աշխատեցիք»։ Իհարկե հայերենում թարգմանաբար մի փոքր այն տարօրինակ է հնչում, սակայն կորեացիները այն օգտագործում են, այս առաջինը օգտագործում են որևիցե աշխատանք կատարելուց հետո, երբ դիմացինը որևիցե աշխատանք է կատարել և նրան ոգեշնչելու, կովելու համար, իմ ջալ դասեմ, որ այն մի փոքր նաև կարելի է համարել կովեստի խոսք, նրանք օգտագործում են այս արտահայտությունը՝ «սուգոյեսեյո», «լավ աշխատեցիր», «շնորհակալություն աշխատանքի համար», նմանատիպ արտահայտություն է սա։ Ինչպես նաև, եթե կհիշեք, ես բոլոր տեսանյութերի վերջում միշտ օգտագործում եմ «Յորոբուն ռիտումաննայո», «տումաննայո» արտահայտությունը։ Նորից կտեսնում ենք «Յորոբուն ռիտումաննայո», մենք նորից կտեսնում ենք։
Դե՛նջ, այսօրվա դասը այսքաններ։ Հուսով եմ դուք եկավ մեր այս դասը։ Եվ եթե հավանեցիք այս դասը, ինչպես միշտ հավանում ենք տեսանյութը, բաժանորդագրվում ենք իմ YouTube-յան ալիքին, ինչպես նաև իմ Instagram-ին, որովհետև Instagram-ում նույնպես ես սովորեցնում եմ կորերեն բառեր եւ տարբեր արտահայտություններ։ Սեղմում ենք զանգակի կոճակին, որպեսզի բաց թողնենք մյուս տեսանյութերը, առաջինը կարողանաք հենց դուք դիտել նոր տեսանյութը։ Եվ իհարկե հարցերի դեպքում թողեք մեկնաբանություն, ես սիրով կպատասխանեմ դրանց։ Այսօրվա համար այսքանը։ Յարաբուն ուլիտում աննայա, աննյան։